Ադրբեջանը շարունակում է կրակել Հայաստանի ուղությամբ, սակայն Արծրուն Հովանիսյանի գնահատմամբ լարվածությունը զգալիորեն թուլացել է։ Միևնույն ժամանակ անցնող գիշեր կրակոցներ են հնչել արդեն ոչ միայն Տավուշի, այլև Գեղարքունիքի եւ Նախիջևանի հատվածներում։ Իրականացվել են հակառակորդի կողմից մոտավորապես 120 ուրեմն կրակոցներ, խախտումներ, հիմնականում կիրառվել է հրաձգային զենքեր, այդ թվում մեծ դրամաչափի, չի կիրառվել հրետանային եւ այլ ավելի մեծ դրամաչափի միջոցներ։ Նոր զոհեր չկան, իսկ վիրավորների առումով իրավիճակը նույնն է։ Մեկ վիրավորի վիճակը շարունակում է մնալ ծայրը հեղձաներ։ 36 դեպք ընդհանրապես է եղել, որոնցից մեծ մասը ոտքի վրա որևէ այսպես միջամտության կարիք չի եղել բժշկական, արագ զինվորները նորից վերադարձել են շարք։ 20 զինծառայողի քիչ թե շատ բժշկական օգնություն ցույց տրվել, որից 10-ը, ինչպես նշեցի, շարունակում են բուժվել։ 10-ից 5-ի վիճակը բարդ է, 1-ինը ծայրահեղ ծանր։ Հովանիսյանը անդրադարձավ նաև հակառակորդի կողմից տարածվող կեղծ եւ իրականությունը չհամապատասխանող տեղեկություններին։ Տարբեր, ուրեմն, հեռախոսահամարների վրա, տարբեր աբոնենտային, ուրեմն, գծերով ստացվել են հաղորդագրություններ, SMS-ներ, կեղծ, լատինատար, ոչ այնքան հասկանալի, սաստկության, զոհերի, արյան, չգիտեմ, անհրաժեշտության մասին։ Ես արդեն հայտնել եմ, որ դա կեղծ լուրեր են, չտրվեն դրան, եւ օպերատորները ըստ էության նաեւ իրավիճակը շտկել են, հիմա ուղարկում են այլ հաղորդագրություններ, որպեսզի դա հերքեն։ Արծրուն Հովանիսյանը տեղեկացրեց, մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակը եւ մյուս պատկան մարմինները աշխատում են ադրբեջանական դիվերսիոն գործողությունների ընթացքում սպանված հակառակորդի դիակների տարհանման ուղղությամբ։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։